Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Այսինքն ոչ մեկը մեդալ չունի, ոչ մեկը։ Հայրենական պատերազմի 80, հաղթանակի 80-ամյակի մեդալ մինչև հիմա չեն ստացել։ Ով պետք է տար, պարոն Եսայան, չեն։ Կառավարությունը, ով պիտի տա, կառավարությունը Հայաստանի։ Իրենք առավոտ ժամը 9-ին եկան եւ առաջ Դա չեմ ասում, մեդալներ հանրապետությունները ստացել են բացի Հայաստանը։ Պատճառը չգիտեմ։ Եկել են տոնական օր է, 80-ամյակ, մեդալը չեն ստացել։ Դա ինչ իմաստ ունի դա։ Ի դեպ նախորդ Հետո առանց վետերանի, առանց մեզ տեղակ պահելու 9-ին ով ա սկսել։ Կյանքում ժամը 9-ին ոչ մի անգամ չի եղել նման երևույթ։ Ժամը 11-ին։ Վետերանը ոնց կարող է ժամը 7-ին վեր կենա, գա 9-ին հասնի ստեղ։ Գուցե հատուկ են արել, որ արագ անեն, ձեզ չհանդիպեն, գնան։ Ես չգիտեմ, այդ մեկը չեմ կարող։ Որտեւ ես հիշում եմ նախորդ տարիներին այստեղ շատ մեծ շուքով էր նշվում, պարոն Եսայան, բացի բազմաթիվ վետերաններից նաև վրաններ էին զինվորական, շատ անկազմակերպ է։ Ճաշ էր զինվորական տրվում այստեղ։ Զինվորական ճաշ կար, ճաշարան կար, կազմակերպված, առաջ գնում էին հայրենական պատերազմի վետերանները։ Այստեղ առաջին դերում հայրենական մեծ պատերազմի վետերանն է։ Հայրենական մեծ, նա պետք է առաջինը ծաղիկներ դնի, նոր կառավարության անդամները, նոր դեպուտատները եւ այլ եւ այլ։ 104 տարեկան է, հանրապետության ամենատարեց վետերանը, 104 տարեկան։ Պապը։ Այո, 21 թիվ է։ Ոնց երեկ Ֆրանսիայի դեսպանը նրան պարգևատրել է հատուկ շքանշանով։ Իսկ մենք եկել ենք հիմա արևի տակ եւ այսպիսի անկազմակերպ երևույթ։ Հիմա մենք Կառավարություն ձեզ հետ այս առումով չի համագործակցում, չեն դիմել, զանգել կամ դուք զանգել։ Առաջի դեպքն է, որ չեն զանգել, որ ժամին, ինչպես եւ այլն։ Ոչ մի։ Ի դեպ, այսօր ճիշտ է, առաջինը նշվում է հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի օրը, դուք էլ նաև վետերանների միությունն եք ներկայացնում, նախագահն եք, այո, բայց նաև եռատոն է, հա, մեզ համար, մեր սրտում նաև Շուշիի ազատագրման օրն է, Արցախյան բանակի ստեղծման։ Ես խոնարհում եմ բոլոր պատերազմների, թե հայրենական մեծ պատերազմի, թե Արցախյան գոյամարտի, բոլոր վետերանների պատվով եւ պարծենում եմ եւ խոնարհվում եմ բոլոր շիրիմների, անհայտ ու հայտնի շիրիմների առաջ, բայց ուղղակի վրդոված եմ, որպես այսպիսի անկազմակերպ եղավ 80-ամյակը։ Դա է, շնորհավորում եմ բոլորին հաղթանակի 80-ամյակի առթիվ, անկախ նրանից այսօր այստեղ է, թե այստեղ չի, բոլորին շնորհավորում եմ, դա համաժողովրդական տոն է, իսկ հայ ժողովուրդը հսկայական ներդրում ունի այդ հաղթանակի ձեռքբերման գործում, հսկայածավալ, ոչ մի ազգ, բացի Բելառուսիան, Ռուսաստանը, մենք համարյա գնում ենք երրորդ տեղում, հսկայածավալ ներդրում ունի, եւ այսպես հարգել նրանց հիշատակը, փառք Աստծո, այսօր 30 վետերան դեռ ոտքի վրա են, դեռ կան, կենդանի են, ու քանի դեռ վերջին վետերանը կա, պատերազմը չի ավարտվել։